Ժողովուրդ ջան, ես շնորհակալ եմ Աստծուց, որ մենք հաղորդակցվելու ժամ ունենք, նաև ժամ ունենք հաղորդակցվել Աստծո հետ։ Կարիք ունենք Աստծուն երկրպագելու, կարիք ունենք Աստծուն պաշտելու։ Ընդհանրապես մարդը ստեղծված է, որպեսզի Աստծո փառքի գովությունը լինելու։ Դու պատկերացնում ես, դու Աստծո փառքի գովությունն ես։ Ես սիրում եմ Աստծո հետ խոսել, սիրում եմ Աստծո հետ առանձնանալ, բայց նաև մի հաճելի բան կա, երբ որ Աստծո ժողովուրդը հավաքվում է իրար հետ երկրպագելու, փառաբանելու, այդ միասնության մեջ ես, տեսեք, ինքս տիրապետում եմ երաժշտական գործիքի, մենակ նվագում եմ, բայց շատ սիրուն է, երբ որ տարբեր գործիքներ մի երաժշտություն են նվագում, հա, տարբեր գործիքներ մի մելոդիա է։ Դրա վրա ուզում եմ համեմատություն անել, որ տարբեր մարդիկ ենք, բայց կարող ենք մի աղոթք ունենալ, շնորհակալության, գոհության աղոթք, պաշտամունք բարձրացնենք, կարող ենք միասին ուղղակի օրհնաբանել մեր Աստծո, գովաբանել Աստծուն։ Ասենք, որ պատմության մեջ Նովոկույբիշևսկում այս փոքրիկ հոտը գովաբանել եւ օրհնաբանել է Աստծուն։ Գոնե այս մասը հաստատ երկնքում կհիշվի։ Եկեք կանգնենք Աստծո առաջ։